դեռ ամիսներ առաջ Երևանի քաղաքապետի Իրան Ավինյանը հայտարարեց, որ մայրաքաղաքի բոլոր վարչական շրջանները կունենան ընտանի կենդանիների, մասնավորապես շների համար նախատեսված առանձին զբոսայգիներ, եւ դրանից արդեն ամիսներ անց ունենք շոշափելի արդյունք։ Մենք այս պահին Քանաքեղ Զեյթուն վարչական շրջանում ենք, որտեղ ավարտական աշխատանքներ են արդեն իրականացվում շների համար նախատեսված զբոսայգու վերջնական տեսքի է բերվում այգին։ Այս զբոսայգուց զատ ունենք արդեն շահագործման հանձված Արաբկիր վարչական շրջանում 1 զբոսայգի եւ Շենգավիթ վարչական շրջանում արդեն բոլոր վարչական շրջաններում կունենանք նույն մոդելը, որտեղ լինեն խաղային գոտիներ, խմելու ջրի հնարավորություն ամենակարևորը եւ ստվերի առկայությունը, որը հենց ի սկզբանե դրվել է որպես առաջնային խնդիր։ Նախատեսում ենք մինչեւ տարվա վերջ ավարտին հասցնել եւ բոլոր վարչական շրջաններում գոնե մեկական ունենալ արդեն ընտանի կենդանիների շների համար նախատեսված զբոսայգիներ։ Քանաքեղ Զեյթունի պարագայում քննարկում է նաև երկրորդ զբոսայգու տարածքը։ Կենտրոն վարչական շրջանը 1-ը ունի, այս պահին քննարկում է երկրորդի տարածքը նույն Արաբկիրի դեպքում։ Շատ լավ, ուրախ ենք, որ ստենց մեզ շների համար սարքել են, շներ են գալիս են, կուլտուրական ստե մնում են, մի բանը սովորում են, մենք էլ ուրախ ենք, որ փակի տակ են, բաց ենք տունում, վազ են տալի։ Մենք էլ հանգստանում ենք։ Մի շաբաթից ավելա արդեն բերում եմ իրան, լիքը շունիկներ կան, հատկապես երեկոյան, շատ հարմար է։ Դասերակելու հարցում շատ է հեշտանում, որովհետև նախ ինքը սոցիալիզացվում է ոնց որ ուրիշ շունիկների հետ, ու իմ գործը եկա հեշտանում է։ Այս ամենի նպատակն այն է, որ մեր կենդանասեր համակարգացիները ունենան հնարավորություն իրենց կենդանիների զբոսանքը ճիշտ վայրերում ապահովելու, որը արդեն թույլ կտա ապահովել ինչպես կենդանիների անվտանգությունը զբոսանքի ժամանակ, այնպես էլ նաև մարդկանց։